Հարգելի գործընկերներ, իրավամբ շատ լուրջ փաստաթղթի քննարկման ենք ներկա եւ դժվար թե մեզանից որևէ մեկը Հայաստանի Հանրապետության առջև ծառացած որևէ թեմայի խնդրի քննարկման ժամանակ, երբ որ փորձում է ելքեր եւ ուղիներ փնտրի եւ իր մեջ ունի ինչ անել հարցը, այն ամենայնիվ հանգում է, որ սկիզբների սկիզբը կրթությունն է եւ ուրեմն այս իմաստով մեր կրթության զարգացման 2011-15 թվականի պետական ծրագիրը իմ կարծիքով ռազմավարական նշանակության այն ծրագիրն է, որը իր մեջ պիտի ունենա թիրախներ, որոնք պատասխան են տալու, ինչպեսի Հայաստան ենք կերտում, որն է նրա քաղաքացին և առհասարակ ուր են գնում։ Ես պիտի ասեմ, որ պարոն նախարարը ևս նշեց, որ իր վելուծական մասում և համաձայն եմ այդ գնահատականի հետ, բավական անկեղծ վելուծական և կրթական միջավայրի գնահատման բավական անկեղծ պատկեր ունենք, համաձայն եմ նախարարի հետ, և պիտի ասեմ, որ կարծում եմ դուք էլ գործընկերներս ևս կհամաձայնեն, այսօր կրթության բնագավառում մենք ունենք երկու կարևորագույն խնդիրներ, որոնք կարող են ամփոփվել որակ և հեղինակություն հասկացությունների մեջ, և իսկապես խնդիրներ, որոնց նկատմամբ մեր հասարակության բոլոր շերտերը նախանձախնդիր վերաբերմունք պիտի ունենան։ Եվ ես կարծում եմ, որ այն առաջնահերթությունները, որոնք պետք է որ դրված լինեն և կարծում եմ նաև կբարեփոխվեն մեր քննարկումների արդյունքում, մեր բոլոր ջանքերը, առաջնահերթությունները ուղղված պիտի լինեն կրթության որակի և հեղինակության բարձրացմանը, մի բան, որը ցավոք սրտի մեր անցնող կամ անցած 20-ամյակին, երբ որ հետահայաց քեզ, նետում տեսնում ես, որ թե որակի, թե հեղինակության սասանում այն ամենայնիվ մենք ունենք։ Եվ ուրեմն հասկանալի է, թե որ ինչու պիտի մեր բոլորի հայացքը այդքան քննադատական լինի, պահանջատիրական լինի այս փաստաթղթից, որովհետև իրապես այն հայեցակարգային խնդիրները լուծում։ Եվ թեև փաստաթղթը ունի պետական ծրագիր վերնագրումը, բայց այն ամենայնիվ ես կարծում եմ նրանք, ովքեր ծանոթ են այս փաստաթղթի։ Ես խնդրությամբ լռություն, հնարավորություն տվեք ելույթ ունենան։ Նրանք, ովքեր ծանոթ են փաստաթղթին, որը թեև ծրագիր վերտառություն ունի, այն ամենայնիվ կհաստատեն, որ այն ավելի շատ հայեցակարգ է և ցանկությունների շարադրանք ըստ էության, միգուցե պիտի այդպիսին լիներ, քան ծրագիր, որը իմ կարծիքով պիտի նախատեսեր հստակ գործողությունների և միջոցառումների ժամանակացույց և սահմաններ ակնկալվող արդյունքները։ Ցավոք սրտի, այստեղ գերակշռում են հիմնականում տեսական դրույթները, չունենք ակնկալվող արդյունքների մասին հաստատումներ, և կառուցվածքի առումով այս փաստաթուղթը բավական բարդ է, կազմված տարբեր բաղադրիչներից, որոնք անորոշ են և իրենց իրականացման պատասխանատուները ևս հստակ չեն։ Ծրագրի 2-ի 2-րդ կետում կրթության որակ և համապատասխանությունը բաժնի 23-րդ կետում մենք ունենք կրթության որակի բարելավման քաղաքականության մշակման կարևորագույն նախապայման, որը համարվում է որակյալ տվյալների ստացման մեխանիզմների կատարելագործումը, այնինչ առավել կարևոր է կրթության որակի վրա ազդեցություն ունեցող գործոնների բացահայտումը և դրանց ազդեցության աստիճանի գնահատումը։ Եվ այստեղ ես պիտի հիշեմ, վերջերս կառավարության կողմից ընդունված կրթության ոլորտում կոռուպցիայի և կոռուպցիայի դեմ պայքարի, այսպես հաստատ պայքարի ծրագրի կամ այդ ուղղությամբ կատարվող աշխատանքների մասին փաստաթուղթ, մի բան, որ ըստ էության այնքան էլ չի արտահայտում և արտացոլված չի կրթության ծրագրում, որովհետև պարզապես կոռուպցիայի շուրջ այսպես գնահատումներ չունենք։ Երրորդ խնդիրը, որի մասին ուզում եմ խոսել, վերաբերում է ծրագրի 2-ի 3-րդ կետին, կրթության ֆինանսավորումը և արդյունավետությունը բաժնի 64-րդ կետում ամրացված է բուհերի պետպատվեր հասկացությունը, որը դեռևս 2008 թվականին փոխարինվել է ուսանողական նպաստներ հասկացությամբ, բայց արմատական փոփոխություններ այս ուղղությամբ այս ոլորտում տեղի չեն ունեցել։ Երկու մարկա չէ, ուսանողական նպաստների արդյունավետ համակարգ և ուսանողը նպաստ ստանում է բուհական ընդունելության քննության արդյունքի հիման վրա ուսման առաջին տարում, իսկ ուսման մյուս տարիների ընթացիկ առաջադիմության հիման վրա փաստորեն սոցիալապես անապահով խմբերի համար ապահովված չէ բարձրագույն կրթություն ստանալու իրավունքը, և կարծում եմ անհրաժեշտ է վերանայել նաև ուսանողական նպաստների հատկացման մեթոդաբանությունը։
Չորրորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, բուհական կրթության մատչելիությունն է, եւ բուհական կրթության մատչելիության եւ հասանելիության խնդիրը կարծում եմ, որ մի խնդիր է, որի լուծման ճանապարհներից մեկն է ուսանողական վարկերի համակարգի ներդրումն է։ Եվ որքան խոսում ենք այս վարկերի մասին, վաղուց այս խոսակցությունը կա, բայց ըստ էությամբ այս ուղղությամբ մենք գործնական քայլեր եւ առաջընթաց չունենք, եւ կարծում եմ, որ ժամանակն է ամրագրել մի համակարգ, որը կապահովի վարկավորումը բուհական կրթության մեջ։ Ուսանողական նպաստների ներկա համակարգի փոփոխությունը եւ ուսանողների վարկավորման համակարգի ներդրումը նաեւ կբարձրացնի կրթության մատչելիությունը եւ որակը։ Ես ուզում եմ նաեւ իմ գործընկերների ուշադրությունը դարձնել մի կարևորագույն խնդրի, այնպիսի խնդիր, ինչպես դասագրքերի խնդիրն է, եւ վերջին տարիներին մենք հակառակ նրա, որ թե բուհական, թե հանրակրթական, այսպես կրթական ծրագրերում բազմաթիվ դասագրքեր են շրջանառության մեջ դրել, այնուամենայնիվ մեր հասարակությունը եւ մանկավարժական հասարակությունը շարունակում է իր համառ դժգոհությունը դասագրքերից, հատկապես դասագրքերի բովանդակային որակական մասից, եւ ես ուզում եմ այստեղ հիշեցնել, իհարկե անկեղծորեն այս մասին հիշատակված է նաեւ ծրագրում, եւ այսպեսի համոզումը կա այստեղ, որ դասագրքերը ստեղծում են շատ կարճ ժամանակահատվածում, ինչը հնարավորություն չի տալիս լրջորեն փորձարկելու, խմբագրելու դրանց բովանդակությունը։ Այս հաստատումը արված է հենց ծրագրից, եւ ես ուրախ եմ այս հաստատման համար, սա նշանակում է, որ այս հաստատումին պիտի հետևեն նաեւ համապատասխան գործողություններ, եւ ես հիշեցնեմ պարոն նախարարին, որ մենք օրենքում ունեինք 1 տարվա փորձաշրջանը, ինչը չգիտես ինչու հետագա փոփոխությամբ հանվեց, եւ ես կարծում եմ մենք իրավունք չունենք, որտեղ գործնենք հոգեվոր անվտանգության հետ, այն ամենայնիվ, եթե ոչ ամբողջ կրթական դաշտում, գոնե մի քանի դպրոցում կամ որոշ դասարաններում մենք դասագրքերի փորձաշրջանի, դասագրքերի փորձարկելու որևէ ինստիտուտ ներմուծենք մեր կրթական իրականություն։ Ես ուզում եմ նաեւ իհարկե այստեղ հաճույքով եմ տեսնում, որ 2015 թվականին ծրագրվում է մինչև այդ թվականը հնայի 4% չափով համապատասխան կրթության ոլորտին, չէ՞, 4% սահմանում անել, բայց այդ դեպքում ես անտրամաբանություն եմ տեսնում, երեկ մեր ընդունված քվեարկած գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքում, երբ որ մենք հեղինակներս առաջարկում ենք, հեղինակները չէ, պատգամավորական մի խումբ առաջարկում էր, որպեսզի հնա եւ գիտությունների ազգային ակադեմիայի հարաբերություն սահմանել, համառությունը կար եւ այդ առաջարկությունը չանցավ, ես անպայման տեսնում եմ գիտություն եւ կրթություն հաջորդականությունը, եւ գիտության մեջ արված ներդրումը ինքնին այսպես պիտի հատուցվի նաեւ կրթության մեջ, այնպես որ այս տրամաբանության հետևորդները, որ դուք եք, ես կարծում եմ պիտի այս մոտեցումը ունենալ նաեւ գիտությանը։ Եվ մի խնդիր եւս, այստեղ ճիշտ ասած շատ պիտի ուզենայի իմանալ, թե ինչ աշխատանքային խումբ է աշխատել նրա վրա եւ ինչ ուսումնասիրություններ են, ինչ աշխատանքային խմբի ուսումնասիրությունների արդյունքում է ձևավորվել այս փաստաթուղթը, որը ինքնին շատ խոցելի չի, բայց այստեղ հիշատակվում է Teams-ը, որը հասկանում, որ սա միջազգային կազմակերպություն է կամ միջազգային միջոցներով գործող կազմակերպություն։ Ես պիտի ցանկանայի այստեղ տեսնել մեր ԳԴԿ-ի արդյունքների արտացոլումը, որովհետև ցավոք սրտի վերջին շրջանում նրանց իրականացրած մի շարք ուսումնասիրություններ մեր հանրակրթության մեջ ցավալի մի պատկեր են վերհանել, հատկապես մաթեմատիկա եւ հայոց լեզվի իմացության պատկերը, որը որոշ դասարաններում 40%-ի սահմանագծում է, եւ կարծում եմ սարսափելի վիրավորական մեր բոլորի համար, դա իհարկե մի ուրիշ պատկեր, բայց ես շատ պիտի ուզենայի, որ մենք այստեղ Teams-ի հետ համազոր կամ ոչ պակաս արժևորված տեսնենք նաեւ մեր տեղական ԳԹԿ անկախ այդ կազմակերպության գնահատման արդյունքները եւ նրա դերակատարությունը կրթական դաշտի գնահատման ուղղությամբ։ Եվ քան որ իսկապես լուրջ փաստաթղթի հետ գործում ենք, ծրագրային փաստաթղթի հետ, որը անցել է լսումներ եւ քննարկումների ճանապարհ, ես կարծում եմ, որ մեր բոլոր առաջարկությունները սրտացավ մտահոգ վերաբերմունքը պիտի էլ ավելի լրջացնի, խոցելի դարձնի այս ծրագիրը, որտեղ նրա առանցքում Հայաստանի Հանրապետության ապագանը։ Այսքան։